Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի անունը փառավորվի սիրելի Աստծո ժողովուրդ, որ կրկին ու կրկին մեզ ավակել իր Սուրբ խորանում, իր Սուրբ անարատ խոսքերը մեզ մատուցանելու և մեր մեծ սրբությունը կատարելագործելու Աստծո վախովը, որ պատտում ես բոլոր տարածքները աշխարհով մեկ, Հայաստանի տարբեր գավառները մոն եմ գալիս, տեսնում եմ Սատանան սրբությունն ա տարե եկեղեցիներից, և դա միակ կարևոր բանն ա, հիշում եք ինչ ասավ Իսուս Քրիստոսը փորձության լեռան վրա, ասավ գրված է ոչ թե հացով կապրի մարդ, այլ Աստծո բերանից ելած ամեն մի խոսքովը, հիշեք նույնն ասեց Մովսեսը, օրինացիս 32-ը, որ ընթերցում ենք, ասում է այս ծերուշը դարձրեք այս ամեն մի խոսքերին, 46-47-32-ի, որովհետև սրանք ձեզի համար դատարկ բան չեն, այլ սրանք ձեր կյանքն են, ու Սատանան ի՞նչն ա գալիս խլելու, կյանքդ, նա չի ուզում դու փրկվես և գնաս այն տեղը ժառանգես, որտեղ Քրիստոսն ամեն հիմա վայելում, թե կուզ նա ոչ թե ստեղծելա վայելելու համար, ինքը հենց ստեղծելա, որ դու գնաս վայելես ամեն, որ դուք իրար հետ Քրիստոսի նվիրյալ զավակների հետ, ինքը տենա, որ իր զավակը գնահատում է իր արածը, ու ինքը ուրախանա և քո հետ միասին ցնցա և ուրախանա ամեն, ու դուք իրականից, դու Քրիստոսի հետ վայելես այդ երկնային փառած արքայությունը, ամեն։ Ատոր համար Սուրբ Աստված պայմանա դրել, իր մոտ գնալու միակ ճանապարհն է, առանց խաղաղության ու սրբության մեկը Տերը չի տեսնի, իսկ եթե դա է միակ պայմանը, ուրեմն Սատանան աշխարհասիրության մեղքի սիրով պիտի լսնի մարդկանց, աշխարհը սիրելու փափագներով, կրքերով պիտի լսնի մարդկանց, որ մարդկանց շեղի փրկության ճանապարհից չէ։ Հենց այսօրվա թեման դրամը հետ ա կախված, իսկ ոնց շեղի, լավ աշխարհը շեղված ա, գողականներն իրանն են, աշխարհի պորրիգները, անարագները, գողերը իրանն են, հավատքի մարդկանց ոնց շեղի, ուրեմն նա հավատքի մարդկանց կաշառելով, շահ տալով, որևիցե նյութական հարստություն տալու նպատակով վերստում ա իրեն ձեռի գործիք, փոր փող փառք, հավատքի մարդկանցը Սատանան կցում ա ես իրեք հզոր ուժերով, եթե հոգևոր հովիվը սրանց վրա աղթանակածը նրան բռնել չի լինի, եթե նա գիշեր ցերեք հարատևում աղոտքի գրքի պաշտամունքի մեջ, ամեն սրան կցել չի լինի, ոչ թե նա ան ձեռնմխելի ա, ոչ, Սատանան չի կարա մոտիկանա այսպիսինին, որտև Հակոբոս 4 գլխում գրված ա, մոտեցեք Աստծուն և նա կմոտիկանա ձեզ, Սատանայից հեռու փախեք և նա կփախչի ձեզանից, երբ դու մոտիկանում ես Աստծուն, ոգով լեսվում ես, պարապում ես, գիշեր ցերեք խոսք, աղոտ, քարոզ, պաշտամունք, վկայությունն ա, Սատանան զզվելով հեռանում ա քեզանից, ամեն։ Եվ Հիսուսը գրկած քեզ տանում առաջ, հիմա հասկացաք, թե ինչու ես տեսակ մարդը, որ գիշեր ցերեք հարատևում ա խոսքի, աղոթքի, պաշտամունքի մեջ, ինչու չի կարա Սատանան մոտիկանա, որտեղ նա զզվում ա նրանից, եղավ, Սատանան զզվում ա այդ տեսակ հոգիներից, իսկ Հիսուսը սիրում ասում ա փախար, նզովաց, սա իմն ա, ստե չես կարա մոտիկանաս, եւ նա կթողա ինձ, գգա քո հետևից մեղ գործելով, այն ժամանակ ես կհեռանամ, դու ինչ կուզես արա այդ հոգուն ամեն, բայց սա իմն ա, հեռու գնա, անգամ իրա հավատքով իրա գերդաստանը պտի պահեմ, ինչպես Պորրիկ Ռախաբի հավատքով իրա գերդաստանը փրկվավ, ճիշտա, ուրեմն հիմա տեսեք ինչ տաստեր կարևոր, ինչ հովիվն ա այն կլինի հոտը, դրա համար Սատանան լավ գիտի, որ հովին զարկեց հոտը ցիրուցանա լինելու, այ դրա համար ինքը ամեն ջանքերը թափում ա, որ հովիվ առնի ֆինանսով, փորով, փողով, փառքով, հովիվներին որևիցե մի մարդկային շնչավոր կապանքով կապի ու տանի իր հետևից, որտև եթե կարողացավ Սատանան կապել հովին փողի կամ փարքի կամ որով այնապաշտության ոգուն, նա կկործանի հետ հոտը, իսկ կործանելու համար ավելի լավա հովին կործանի և հոտը հետը կկործանվի, ամեն։ Դրա համար այսօր
Տերը մի թեմայատվե, որ ձեր բոլորին պիտի ուրախություն պարգևի, որ դուք բոլորը պիտի ուշադիր լինեք ձեր սպասավորներին, քննեցեք ասումա ձեզ քարոզողներին, իրոք ճշմարիտ հավատքի մեջ են, ամեն օգու մի վստահեցեք, Հովանեսն ասում իր ընդհանրական թուղթ, հարաջի թուղթ Հովանու 4-րդ գլուխ, 1-2 խոսքերում, քննեցեք ամենքին, ամեն բան քննեք, բարին ամուր բռնեք, ամեն ձեզ քարոզողներին քննեցեք իրոք Սուրբ Հոգով են, իրոք Սուրբ գրքով են, իրոք գիրքը ճիշտ են մատուսանում, որ չի հակ ասում Սուրբ գրային որևիցե համարի, քննեք և բարին ամուր բռնեք, իսկ խավարի անպտուղ գործերին հաղորդ մի եղեք, քննեցեք թե ինչնա տիրոջ կամքը, ու կցորդ մի ելեք խավարի անպտուղ գործերին այլ զանոնք հանդիմանեցեք։ Հիմա որ դու չես քննում, հալա ձյուղի պես ընդունում ես, որտեղից իմանաս չարը ու բարին, որտեղից իմանաս հովիվը դվարսկանա թե բարի հովիվա, եթե քեզ չեն մղում դեպի գիրքը ու չեն ասում գիրքը որպես լույս վերցրու և պահի մեր վրա, եթե կտեսնես մրոտա ետևս արի հանդիմանի և մաքրի ամեն։ Դրա համար սիրելի Աստծո ժողովուրդ, այսօրվա թեմայի հիմքը Եզեկիայի կատարած գործն է, որ Եզեկիայի հայր Ախազն էլ չէ, ծռվավ ճանապարից, գնաց օտար աստվածների պաշտամունք հիմնեց, քանդեց, տիրոջ տաճարի մեջ շատ բաներ և օտարները շինեց, հեթանոսական տաճար բան սեղաններ շինեց, իրան թվում էր, թե որ հեթանոսները զորավոր են, բայց չէր հասկանում, որ ինքն է մեղքի մեջ մտե, որ հեթանոսան թլպատը զորացել է իր վրա, ամեն։ Նա պատածում էր նրանց աստվածները հզոր են, որ նրանց աստվածներին խունգ ծխեմ կամ զոհմատուցան եմ, ես էլ լավ հնարավորություններ կունեմ, ոչ, քո լավ հնարավորություններն ու օրդությունները կախված են Եհովային հոգիով ու ճշմարտությունով պաշտելուց, և ինձ ձևի, որ Մովսեսը ասել էր շինեք զոհասեղանը ու զոհը կատարեցեք, տառ է տառ, ինչպես Եսուին ասավ, զորացիր քաջեղիր այս օրենքում գրված ամեն մի բառն ու նախադասությունը պահիր, որ ուր որ գնաս խելամուտ ու հաջողակ լինես, ինչ գործ բռնես հաջող եմ, ամեն։ Բայց եթե ծռվես այդ տիրոջ պատվիրաններից, Տերն էլ կծռվի քեզանից, և ինքը կհեռանա հեղի տամպես, ինքը կհեռանա Հեսուի օրերի պես, ինչպես ակարի պատճառով հեռացավ, և դու կմատնվես չարիքի, տարապանքի, սպանդի, մորթի և ավերման։ Եվ ասում այդ տան կողքով կանցնեն ու կասեն, ինչու համար Աստված արավ էս տանը, ինչու թույլ տվեց բարիքի տեղը չարիք թափավ էս տան վրա։ Եվ անգամ հեթանոսները կասեն, որովհետև թողեցին իրենց հայրերի Տեր Աստծո Սուրբ օրենքները և օտարաստվածներ պաշտեցին, ամեն։ Օրհնված տունը չի կարա վաղաժամ մահ ունենա, չի կարա դաժան տառապալից օրեր ունենա, ամեն։ Օրհնված տունը պտի ասեն, ահա Եհովայի օրհնանքը, օրհնությունը հանգչած է այս տան վրա, ամեն։ Եվ նրանից պիտի վախենան, շպվեն և տվյալ անձը պտի անվախ Քրիստոս քարոզի, Եհովայի փառքը քարոզի, ամեն։ Ատոր համար քեզի կողտի, որ բոլորի ուշադրությունը դու լինես։ Ուրեմն այսօրվա թեման է, ինչ որ արավ Եզեկիան, ես կաղաչեմ մեր բոլոր հովիվներին, որոնք Սուրբ գիրք են կարդում, հետևեն Եզեկիայի օրինակին, ամեն։ Սրբվեցեք ով ղեֆտացիներ, ու սրբեցեք Տեր Աստծո տունը, և սրբարանից դուրս անեցեք պղծությունը։ Սա գրված է երկրորդ մնացորդած 20-րդ գլուխ 1-5 խոսքերում, նախ դու սրբեցեք, Աստված Սուրբ գործիքների միջոցով է գործում, ամեն։ Սուրբ հովիվները կարան Սուրբ եկեղեցիներ հիմնեն, աշխարհի հովիվը կհիմնի աշխարհի եկեղեցի, գաղջ հովիվը կհիմնի գաղջ եկեղեցի, շնացող հովիվը կհիմնի շնացող եկեղեցի, Սուրբ հովիվը կհիմնի Սուրբ անբից անարատ եկեղեցի, ինչ հովիվն է, այն էլ
հլը դրանից որակով որոշ ցածր կլինի հոտը։ Ամեն։ Դրա համար սիրելի աստծո ժողովուրդ, երբ նոր եկը գալիս է եկեղեցի, նայում է հովին ինչ անում է, գիտի թե Հիսուսն է տա օրը։ Նայում է հովի կնոջը ինչ անում է, գիտի իր կինը էդ պիտի անի։ Նայում է հովի երեխեքին եւ օրինակ ա վերցնում, ամեն։ Նա չի հասկանում, որ հնարավոր է այս հովիվը սխալ լինի, ամեն։ Նա մանուկ է։ Մինչև մեծանում աչքերը բացվում է, իսկ եթե տեսնում է իր սպասավորը ծուռն է հլում, հանդիմանում է։ Հովիվներ կա շտկվում են, հովիվներ էլ կա գլխատում են այդ մանուկներին, ով ռնդում են դուրս։ Հելավ, իմի այսօրվա թեման շատ լուրջ թեմա է, բոլորդ քննեք իրոք ձեր հովիվները սուրբ են, իրոք ձեր հովիվները ասո պատկերն են կրում, իրոք ձեր հովիվների հետ քայլումը այն գործերը, ինչը գործ կառակելոցի հովիվների հետ էր քայլում Պենտեկոստեից հետո, Պենտեկոստեից առաջ Պետրոս նուրացյալ էր, անիծող էր, դավաճան էր, ամեն, բայց Պենտեկոստեի հինը հանած ու Քրիստոս ակած առաքյալները Պենտեկոստեից հետո, տեսեք, կատարեցին են գործերը դեռ ավելին, ինչը Քրիստոսն արավ։ Ան որ կսե անոր մեջ կբնակվի, այնպես պիտի քայլե, խոսե ու գործե, ինչպես Քրիստոսը, ամեն։ Դե հիմա քննեք ձեր հովիվներն ու եպիսկոպոսները այդպիսինն են, եթե ոչ փախեք անոսմե, գնացեք այն սրբացած Ֆիլադելֆիայի գնդերը, որոնք հոգիով ու ճշմարտությունով Աստված կպաշտեն, և կասեն ես ու դու սուտ խոսքը ճշմարիտ, ամեն, բերեք հոգիով ու ճշմարտությունով, ասուն երկրպագենք, ինչպես Հեսուն ասեց. Ես չգիտեմ դու ում կպաշտեք, բայց ես և իմ տունը Եհովային ենք պաշտելու։ Գետի են կոմի կուրքերը կպաշտեք, թե գետի այս կոմի, դրանք սուտ աստվածներ են, բայց ես և իմ տունը Եհովային ենք պաշտելու հոգիով ու ճշմարիտ աստվածաշնչով, ամեն։ Դե հիմա տեսեք, այսօրվա պատգամը ձեզի պիտի տանի հոգիով և ճշմարտությունով աստծուն պաշտելու, ամեն, որ ձեր առաջնորդը Սուրբ Հոգին լինի, ուղեցույցը հին և նոր կտակարաններ, ամեն։ Սրանից ուրիշ ճիշտ չկա, որտև մեկ ճշմարիտ աստվածաշուշ կա։ Եվ ովքեր հոգիով ու ճշմարտությունով կպաշտեն, որ հայրը այդպիսի երկրպագուն էր փնտրում, որ շատ քիչ են, ասում բազում են կանչվածները և շատ քիչ են ընտրյալ սրբերը, դուք այդ քչի մեջ եղեք, այն փոքրիկ Ֆիլադելֆիայի գնդի, որոնք հոգիով ու ճշմարտությունով Աստված կպաշտեն և կարժանանան հափշտակությանը։ Ուրեմն գրեք, սրբվեցեք, հովիվներ, սարկավագներ, եպիսկոպոսներ, սրբվեցեք, սա ձեզ ավերաբերվում, ու հիմա կտեսնեք, որ ոնց է հավաքում ու սրբում, սրբեցեք ով ղևտացիներ, ու սրբեցեք Տեր Աստծո տունը, և սրբարանից դուրս անեցեք պաղծությունը, աշխարը, այլասերվացը, հագուստները, շորտիկները, լասինաները, դուք հովի դեմը սուրբ եք, բայց ձեր երեխեքին պիղշորեր հագցնելով ուրախանում եք, դա ճիշտ է, չէ՞ որ ասո կամերան ամեն ուրեք տեսնում է, Աստված մի ձևի լույսի անելու, ձեր շորտիկներն էլ, ձեր լասինաներն էլ, ձեր երեխեքի մերկու տկլորման գալն էլ, հեկուց որ, երեխե հարված ուտի, դու քննի, որ ծածուկում շատ հանցանքներ ես անում։ Երկրորդ մնացորդած 29-ի 1-ից 5, Քարոզի բնաբանը ստեղագրված, երկրորդ մնացորդած 29-ը 1-ից 5, առաջիկ օր ընթացիս առաջի գլուխ 1-ից 2, ցույց է տալիս սուրբ հովիվները ոնց պիտի սրբացնեն հոտին, ամեն, բայց որ հովիվը սուրբ չի և այդ ճանապարով անցած չի, սա ոմանց Պետրոսը ազատություն են մեղքից ազատություն են խոստանում, բայց իրանք ապականության ծառաներ են, իրանք մեղքի տիղմում նստած են, մեղքի ճայճում, ասում են աղբերս, մենք եսի կհասցրենք սրբության գագատնակետը, Գողգոթասարը, աղբերս, որ հասցրող ես քեզ հասցրի, ընտանիքը հասցրու, մենք էլ տեսնենք, հավատանք, լոկ խոսքեր մեզ պետք չի,
դու որ մեղքի տիղմի մեջ մինչև կոկորդդ ընկղմված ես, ո՞նց ես ինձ հասնելու Գողգոթա, վա աղպես ես պրիժոկ կտամ կաստեն ընդե, դե երբ պրիժոկ կտաս, քեզ կտեսնեն Գողգոթա սարի գլխին կողնած, այն ժամանակ նոր կվստահեն, իմի դու մեղքի տիղմի մեջ հայայ շունչդ կփչես, ամեն։ Դրա համար ոչ թե խոսքի հավատացեք, ապա գործի։ Մի կարոզի չկար ասում, թեկուզ ինձ հետ չի պահում, բայց այդ խոստ ասերա։ Ասում, ոչ թե Քրիստոսը կարոզեք, ապա Քրիստոսը ձեր կյանքով ցուցադրեք։ Դա կարոզից վեր բան, ամեն։ Կարոզ բոլորը կարան սուրբերի գրվածները անգիրանեն ու լեն ամբիոնի մոտ սրբադասված կարոզեն։ Բայց ապրելն է Քրիստոս, ամեն։ Բայց ապրում ես էդի։ Քո քարոզածը ապրում ես, թե քո քարոզածը առաջի զանցարողը դու ես։ Հարցը սա է։ Քարոզիչ, քարոզի ինքան, որ քո քարոզածը քո ապրած կյանքին չէ հակասի։ Որովհետև արժեք չունի դու ինչ ես քարոզում։ Մարդու համար արժեքավորա ինչ ես ապրում։ Կարան քո տեղը ուրիշները գարանտիա տան, վստահ ասել ես, մարդը չի կարա մեղ գործի, որտեղ նա սուրբ մարդ է ու 30 տարի ճանաչում եմ նրան։ Ու ես իտես դրվագների հանդիպել եմ, որ իմ հարևանները կռվել են, որ ես սուտ չեմ կարող ասի, թեկուս 100,000 դոլար տան։ Այդ հարևանս ասում է, ես կոսեմ, փողը տեսա։ Արասում են, էն էլ կոսարը չի ասի, ես գարանտիա եմ տալում։ Ինչ նա իրա հիմքը, իմ ապրած մաքուր տիրոչ նվիրած կյանքը, ամեն։ Գրեք համարները, երկրորդ մնացորդած 29:1-5, առաջի կորընթացիս, առաջի գլուխ 1:2, Եպեսացիս 4-րդ գլուխ 11:14, ես այն համարներն եմ գրել, որ ըստ ղևտացիները, քահանաները, մեր օրերի հովիվներն ու եպիսկոպոսները ունեն ներդրում, որ Պողոսի նման գիշեր ու ցերեկ ծննդական կնոջ նման ցավ կքաշեն, որպիսի յուրաքանչյուր գառին հասնեն Քրիստոսի լման հասակին։ Ամեն։ Դա հովից է կախված, մանուկը չի կարա ինքն իրեն կերակրի, ինչ իրեն ձերքից բռնի պարտեստանի, ինչ իրեն ձերքից բռնի այգում մանգա, է բնականաբար չարաճճի մանուկը բասեին նա թռնելու խեղտի, եթե սուրբ հոգեբարձու չլինի այդ մանուկի կողքինը, տենց է, չարաճճի մանուկ են սա, միշտ անում են են ինչ իրաս կյանքին վտանգա, կտանի մոտերը կմցնի շտեպցելը, այ բալաճանս թե տեղ չկար մցնելու, որտեղ չարին համամիտ է ինքը, չարին շուտ է գործիք դառնում, թե մարմնավոր մանուկը, թե հոգևոր մանուկը։ Մեր եխեն վեկալեր կնոջ մազի շպիրկեն, հայդե պլիտայի միացրած տեղը։ Որեքի խնդրիր ասիր բալաջան տար միացրա չէր միացնի։ Հասկանում եք, թե հոգևոր մանուկները, թե մարմնավոր մանուկները չարին շուտ են գործիք դառնում։ Այն, դրա համար այդ մանուկներին պետք է հոգեբարձուներ, իսկ հոգեբարձուն ինչպիսին եղավ, ասա ով անկերդ, ասա ով ուսուցիչդ, ասեմ ով ես դու, հոգեբարձուդ սուրբա, սուրբ կլինես, հոգեբարձուդ աշխարիկա, աշխարիկ կլինես, հոգեբարձուդ անառակ անբարոյականա, անբարոյական կլինես, գողա գող կլինես, ինչ հովիվնա, ինչ քո մայրն է, այն կլինես, ամեն, որտեղ դու մանուկ ես, իշտենում ես, սովորում ես և դա գիտես ճիշտ է։ Առաջի Պետրոս 1:13-19 և երկրորդ Պետրոս 1:3-10, որ շատ-շատ եմ խոսել ու տասիճանների մասին, ու իշքան խոսամ ձեզի պետք է, որ յուրաքանչյուրդ քննեք, դու որ աստիճանի վրա եք կանգնածիմի, որ աստիճանի վրա եք դոփում, կամ որ աստիճանի վրից եք քալի գնացենք է, կարող ասկեն նախքին աստիճանի վրա էլ չես, հլը ես լավ քննի, ամեն։
Հնարավոր է, չէ՞ եմ կնել աստիճաններից, թե հնարավոր չէ։ Իմ կյանքում շատ բաներ եմ տեսել, որ հնարավոր է, ու ինչքան բարձր դիրքից ընկար, այնքան մեծ վնաս ես կրելու, և քո հետ գալու հավանականությունը հնարավոր է քիչանա, ամեն։ Հիմա տեսեք, երկրորդ մնացորդած 29 գլուխ 1-5, ինչ արավ Եզեկյան, նույնը անենք մենք։ Ու տեսնեն մեր չար այրերը, կրոնավոր առաջնորդները, ուր են մեզի հրացրե գրքից, իշքան են օրենքից հրացրե, մենք ներ հակը կատարենք, ամեն հակարակը, գանք դեպի գրքին, որ անեսն ու անաջողություն է հեռանա մեր տներից, ամեն։ Գիրքը, իշեք ես ու ինասավ, այս օրենքի գիրքը, գիշեր, ցերեկ, կարդաս ու պահես, այնատեն խելամուտ ու հաջողակ կլինես, ինչ գործ բռնես կհաջողեն։ Եթե դու մի գործ բռնում ես չորանումը, այ անհաջող տիպ, այ անհաջողակ, քեզ մեղադրի, եթե տեր էդի օրտեր չեր կարա չհաջողվեր, ամեն։ Դու մեղավորում ես հաշկրցրին, ստու հաշտնա, իսինքան կրած հաջողությունս փակվավ, դևերը կրացին մեջիցդ, որին մեղքը գործել տվեցին, այ ըտուց քո հաջողությունը փակվավ, անխելք։ Դու ամեն բանին գնում ես, մենակ չես ասում, ախար գիրտն ասում է, եթե դու ուղիղ լինես, ով ուզում թո կռա ու բռա, վերջ, իմ գործն աչա, ով իշկուզա թո խոսա, ամեն։ Իմ գործը տերն աորտն է, եւ իմ տիրոջից զորը չկա, մարդ նովա, որ ինքը հաշկրցեն անձի, ես հեթանոսական հիմար բաները ոնց եք բերում մցնում հոգևորության մեջ, ատու հաշկիցր, ինքան խոսած անհաջողությունը պոտեց, նախ ինչու իր կնոջը ինքան դավադի տարե, որ կռում քո գործերի վրեն, չորս կռան, ինքան կռացիր, կարկարի տեղես դրե քո կնոջը, ամեն, ագրավի, ով ա կռում, և այդ վատ բարերն անգամ քո բերանից որ հանում ես, դու աշխարի մարդ ես, չէ, կռան, ոչ կտեր, և ես հիմար խոսելա ոչերը, Մաթեոս 12:36 գրված է, ով որ դատարկ, ինչ իրա բերանից ինչ դատարկ խոս կանի, պտի հաշիվ տա, շատ էլ իմի հաշվետու չեն ձեր բերանի խոսքերի, շատ էլ իմի դու հաշվետու չես, և քեզնից հաշիվ չեմ պանջում, ինչ ասես խոսես, մի արժը գա էդ օրը Դադաստանի, ուրեմն թողեք ես հեթանոսական հիմար խոսքերն ու մտածելակերպը, եթե մեկին աստված օրհնում ա, Ֆիլադելֆիայի եկեղեցու սպասավորին ասում ա, ես անեմ, որ բացում եմ օրհնության դռները, ու մեկը չի կարում գոցի, և ես անեմ, որ փակեցի մի նզովացի վրա այդ օրհնության դռները, ոչ ոք չի կարա բանը, ամեն։ Հիմա տեսեք, դու կարաս քո դռները բացես տիրոջը, դու կարաս քո դռները բացես դևերին, եղավ, մեղսագործը դռները բացումա դևերի դեմ, տիրոջ նախանձախնդիր սուրբ իր դռները բացումա տիրոջ հրեշտակների դեմ, ամեն։ Եվ ով կգա տունը տերը թե դևը, ինքը իրա գործերը կնվիրի քեզ, դևերը կբերեն փորձանք, հիվանդություն, ցավ, մեղք, փորձանք, հիվանդություն, ցավ, վաղաժամ մահ, տերը կբերի սրբություն, օրդություն, խաղաղություն, գլուխ կլինես և ոչ թե ագի, դու փող կտաս ու փող չես առնի, ամեն, և հավիտենական կյանք։ Հիմա քննի քո տան մեջ օրհնությունն ա թե անեծքը, քո թագավորը դևն ա թե Քրիստոսը, դու ում հետ ես ամեն օր մտքով, խոսքով, գործով, տենում, խոսում ու հարաբերվում, չար ուժերի թե բարի Քրիստոսի, չար մտքերն են քեզ տանջում, դևերն են քեզ տանջում, չար մտքերս ամեն օր առնում ու խաղությունդ կորցնում, դու դիվահարի մեկն ես, դու ասուց օրհնություն չսպասես և չակնկալես, ամեն։ Իսկ եթե անես Եզեկիայի արածը ու Եզեկիայի ժամանակվա ղեվտացիների, օրհնության հույսը շատ մոտ է, չես անի, նզովքը տանիցը տամպակասա լինելու,
եթե մնաս ծուր ճանապարի մեջ, որ ասում է ձեր թագավորները օրենքներ դրեցին, որ ինչեր ինձանից չէր, Սուրբ գրքից չէր, ատոր համար չարիքները թափավ ձեր գլխի։ Եզեկյան թագավոր եղավ 25 տարեկան և 29 տարի թագավորեց Երուսաղեմում և նրա մոր անունն էր Աբիա, դուստր Զաքարիայի։ Նա ուղություն արավ տիրոջ աչքի առաջին, բոլորովին ինչպես որ արել էր նրա հայր Դավիթ, ամեն։ Եվ այս ուղությունից էր, որ իր մեջ տիրոջ նախանձը Հովսյայի օրերի պես երաշ է, որ մենք տիրոջը պետք է պաշտենք հոգով և ճշմարտությամբ, ամեն, այդ պաշտամունքի երանդն էր։ Սա իր թագավորության առաջի տարվա առաջի ամիսը ուշադիր ասանք բուն թեմային։ Տիրոջ տան դռները բացեց, որ իր չար հայրը փակել էր, և նորոգեց նրանց, և բերավ ղևտացիներին, և բերավ քահանաներին, թե հովիվներին, և ղևտացիներին, սարկավագներին, այդ ղեկավար կազմին, և բերավ քահանաներին, ղևտացիներին, և նրանց ժողվեց արևելյան հրապարակում, և նրանց ասաց, ինձ լսեցեք, ով ղևտացիներ, ղևիցեղ, ձեզ դիցակող կախված Իսրայելի ճակատագիրը, դուք եք օրենքն առնողն ու տվողները, այս բոլորի արյունը ձեր վիզն ա լինելու, ամեն, այդ դետեր, դուք եք օրենք ուսուցանող, ես ինչ եք ուսուցանեմ ինչև այսօր, ինձ լսեցեք, ով ղևտացիներ, ով ղևի ամբողջ ցեղ, ով ղեկավար կասմ, հիմա սրպվեցեք, առաջինը դուք էլ մաքրվեք, ամեն, հիմա սրպվեցեք, և սրպեցեք ձեր հայրերի տեր Աստուտունը, իշքան կուրքեր ու օտար աստվածներ էր դրվել, ատե, ակազի օրերին, և սրպարանից դուրս հանեցեք պղծությունը, ուրեմն եթե հովիվը սուրպ չի, չի կարա եկեղեցին սուրպ լինի, իսկ եթե եկեղեցում սուրպերը չշատանան, չեն կարա այլասերվածներին դուրս վռնդեն, ամեն։ Հովիվը այլասերվածը հոտը դառնում այդպիսին, սուրպերն են փախնում, հիշում եք Նաբաթյան հերոս Բովամի օրերը, սուրպ նախանձախնդիր մարդիկ փախնում էին դեպի Հուդա, որովհետև ընդ է հորթի պաշտամունք էր աստատե, բայց Հուդայում Եհովային էին պաշտում, ամեն, կարճ ժամանակից հետո նրանք էլ ծռվեցան։ Սմա տիրոջը սիրող նախանձախնդիրները Սարդիկեից կվազեն դեպի Սուրբ Անարատ Ֆիլադելֆիա, ամեն, որտեղ մի միայն թագավորում է Աստծո խոսքը, որտեղ մի միայն ասվում է ես ու դու սուտ խոսքը ճշմարիտ, ամեն, Բաքոմոտ իշնա ես իմ կրքերը ճշմարիտ, խոսքը ոտքի տակ, խոսքը հինա, հիները անցան ասում ես, անխելք հին մարդը տանցավ, խոսքը երեք այսօր ու հավիտյան նույննա, չավելացնեք ես գրքի խոսքերի վրա ու չպակասացնեք, սա նույննա, և Քրիստոսը նույննա երեք այսօր հավիտյան, ուրեմն ով ղևտացիներ, ով ոգևոր հովիվներ ու եպիսկոպոսներ, խելքի արեք, արթնացեք և Եզեկիայի օրերի պես շտկեք ձեր ճանապարհը, ու քննեք ու տեսեք, թե վարձկան հովիվները, ձեր կրոնավոր հայրերը, քանի հազարավոր օրենքներից են ծռել ու ձեզ տարե մասոնական ճանապարհը, ձեզ տարե վարձկան հովվի ճանապարհը, ձեր աչքերը կուրացրել են դոլարներով և եվրոներով, որոնք անուղիղ ճանապարհով ստացել են Հեզաբել անառակից, և դուք կերակրվում եք նրա կերակրած տաշտից ու ձեր աչքերն էլ կուրացրել եք, ձեր խշմտանքն էլ խանձեցրել, արթնացեք, որ քնացեք, մեռացեք ու կանգնեք մեռելներեն, և Քրիստոս ձեզի լույս պիտի տա, իրապես սուրբ կդարձնի, եթե հին մարդն անեք ու Քրիստոսն ակնեք,
Անորպես կհագնեք, անորպես մորուք կունենաք, անորպես երեսներդ կփայլի, անորպես ստվերներդ հազարներին կբուժի, ամեն։ Որտեւ նա նույնն է երեք այսօր եւ Ավիցյան։ Իսկ եթե ձեզ հետ չի քայլում տիրոջ գործեր ու ձեր սաղ եկեղեցիները մեղքով եւ ցավերով լեցուն են, բոլորի այրունը ձեր վիզն է, բոլորը դժոխք են գնում։ Եթե դա իշ չփախչեն, եթե ձեր գործերը տեստելով եւ գործկարակելոցի հետ համեմատելով ժողովուրդը չփախչեն ձեր մոտից, բոլորը կմեռնեն, ինչպես մոտավորապես 3 միլիոնին մոտ ժողովուրդ մեռանու Քանանը չտեսան։ Գնում են Քանան, հայտարարում են, չէ՞, ուրախությամբ։ Բայց Քանան հասան այդ միլիոններից երկուսը, հասունների մասին եմ խոսում, ով Եգիպտոսից դուրս եկավ, Հեսուն ու Քաղեբը, որտեղ Տեր Աստվածն ասել էր, այս բոլոր ապստամբող կռվազան մարդիկ ճանապարհին պիտի մեռնեն Քանան չտեսնեն։ Որոնք մարմնավոր փորի կերակուրը, կիրքն ու հաճույքը ավելի են գերադասում, քան թե Աստծո խոսքը։ Որոնք նյութականը ավելի շատ են սիրում, քան հոգևորն ու հոգեղենը։ Որոնք մարմնին են լսում եւ ոչ թե հոգուն, որտեղ հոգին մարմնին է հակառակ եւ մարմինն օգուն, Գաղատացի 5-ում ագրված, ամեն։ Դրա մարս առաջինն ասում է, սրբեցեք, սրբեցեք, ով ղեվտացիներ, ձեզանից է կախված տաճարի սրբությունը, դուք սրբելուց հետո Տեր Աստծո տունը մաքրեք պղծությունից, սրբեցեք ու ով ղեվտացիներ, ու սրբեցեք Տեր Աստծո տունը և սրբարանից դուրս հանեցեք պղծությունը, աշխարհասիրությունը, շնությունը, գողությունն ու ստությունը, որով բռնված դևերին եք ծառայում։ Հաջորդը առաջիկ օրենթացիս, առաջի գլուխ, մեկից երկուսում ինչ ասում Պողոս հզոր առաքյալը։ Ժորսան մեր օրերի համար, մենք այսօրվա Պողոսներն ու առաքյալները մենք ենք, այսօրվա աշակերտները մենք ենք, մեզ տվել է այդ իշխանությունը դերեր հանելու, ցավեր բուժելու, ամեն։ Մատթեոս 10-ի աշակերտները նաև մենք ենք, ամեն դարի համար նույնն է դա, ամեն։ Չի կարելի ասել, որ դա միայն առաջի դարի աշակերտներին էր վերաբերվում։ Վարգ սրբոցը կարդացեք, վարգ սրբոցում գրված է, որ բոլոր դարի ճշմարիտ սրբերը մեկը մեկից ավելի մեծ հրաշներ են գործել, առաքյալներից ավելի հրաշներ են գործել, ամեն։ Որտեւ Քրիստոսը նույնն է երեկ, այսօր եւ հավիթյան։ Տեսեք առաջի Կորինթացիս առաջի գլուխ 1-ից 2-ը ինչ ասում։ Կորինթոսի մեջ եղած Աստծո եկեղեցին, Աստծո եկեղեցի մեջ կան նորեկ կատնակերներ, որոշ ժամանակ այցելող, իրոք ընդունող, խոստովանություն տված, արմատ գցած միջահասակոքիներ, հասուններ եւ գերասուն ծերեր, որոնք ննջելու մոտ են, արդեն եսի եպիսկոպոսները կլինան։ Հիմա դրա համար ստեղ տեսեք ինչ ասում Կորինթոսի մեջ եղած Աստծո եկեղեցին, Քրիստոս Հիսուսով սրբվածներին, նոր ծնվածներին, որոնք կատնակեր են, որոնցից լավ բան ակնկալելու իրավունք չունես, նրանք տկար են, Հիսուս Քրիստոսով սրբվածները նորեկներն ու տկարներն են, անգամ միջահասակներն են, Հիսուս Քրիստոսով սրբվածներուն, որոնք անունով սրբեր են, ինչպես նախորդ քարոզի մեջ ասեցի պատգամի, բայց գործերով լրիվ Ադամի սերունդ են, ամեն, համցագործ դեմքեր։ Բայց երբ սրանք մեծանան, Հիսուս Քրիստոսով ծնվածներն ու սրբվածները ծնվել են, որ ճիշտ ծնվեն, ճիշտ մեծանան ճշմարիտ հոգեբարձուների ձեռքի տակ, սրբեր կդառնան, հինը կհանեն ու նորը կհագնեն, կաստվածանան և աստվածային փառքին ու զորությանը կտիրանան, ինչ ես կկարդամ հոգևոր ուտ աստիճանների մեջ, թե ոնց պիտի հանեն։ Ու հետ հերթականությունը շատ կարևոր է, Հիսուս Քրիստոսով սրբվածներ,
սուրբեր դառնալու կանչվածներ, սա միայն գրված է վասնզիներով Աստվածաշնչի համարում։ Վասնզիներով Աստվածաշունչ գտեք, բացեք, կարդացեք առաջին Կորինթացի առաջինի 1:2-ը։ Ու կտեսնեք, որքան պարզ է ասում. Եփեսացիս 1:1-ը, Կողոսացիս 1:2-ը շատ համարներ է խոսում հոգով ծնված նորեկ սրբվածների և հինը հանած Քրիստոսակաց հոգով մկրտված նոր արարած դարձած սուրբերի մասին, սրբվածներ և սուրբեր, եկեղեցում կլինեն նորեկներ, կատնակերներ, միջահասակներ և հասուն սրբեր, ամեն։ Սա որ շատերի համար տարօրինակ է, այսօրվանից տարօրինակ չի լինի, ամեն։ Այսօրվանից կհասկանա, եթե նա եկել է ծնվել, ա պետք է մեծանա, ով որ իր անոթ ասում է անարգ պիղծ բաներից մաքրի, Տիմոթեոսին ասում, Տիրոս ձեռին պիտանի գործիք կդառնա և կօգտագործվի Աստծո փառքի մեջ։ Մի տան մեջ կան համտկար անարգանքի անոթներ, անպատվո անոթներ, սիրելի քույրեր, եղբայրներ, ինչու եք դու մնում տուալետի անոթներ, միշտ զուգարանում, որ ձեզի օգտագործեն, չէ որ Աստված բերել է իր փառքի մեջ ձեզ օգտագործի, չէ որ բերել է, որ ոչ թե դնալով մենակ կեղտաջուր թափեն, կոյուղու ջուրը մաքրեն, որը դու եք հիմա, հապա բերել է, որ քեզի դարձի սուրբանոթ գինի խմեն քեզանով, ամեն։ Դու դա էլ կարաս դառնաս, եթե քո անոթը անարգ բաներ են օր-օրի մաքրես և սրբությունը կատարելագործես Աստծո վախով, ամեն։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, արթնացեք այդ մեղքի տիղմից, դուս արեք, վարսկյան հովիվներին մի լսեք, որոնք ձեզի խաբել են, թե դուք չեք կարա մեղքից ազատագրվեք, կարաք, ինչպես անարժանի սա ազատ է, ինչպես այլանդակի սա ազատ է և իմ միջոցով տասնյակ ու հարյուրավոր մարդկանց ազատում ու ինչքան էլ կան կազատվեն։ Մեր կյանքը օր-օրի պետք է փոփոխվի, մեր ակնելը, մեր խոսելը, մեր ուտելը, մեր ամեն ինչը պիտի փոփոխվի, եթե մենք աճող քրիստոնյաներ ենք։ Տեսեք, Եփեսացի 4-րդ գլուխը պարզ է գրված, եկեղեցու միջի հասունները ինչի համար են դրված, խոմ էտի ես մենակ չեմ կարդում, բոլորը էլ կարդում եք։ 11-րդ գլուխ խոսք, Եփեսացի 4-րդ գլուխ 11-14, և ինքը մեկանիներին տվավ առաքյալները լալու, մեկանին մարգարեներ, մեկանին ավետարանիշներ, մեկանին հովիվներ և վարդապետներ, սրանք հասուններն են, սրանք իրենց այն անձը խաչած, Տիրոջ իրաց մեջը կրող նվիրյալ սրբերն են, որ ուր որ գնան եկեղեցիներ են ծնում, սնում, մեծացնում, չափաստ դարձնում և գրգում քարոզելու, ամեն։ Հասուն հոգևորականը, որը վարդապետ է, որը առաքյալ է, առաքյալ նշանակում է Սուրբ Հոգու կողմանի առաքված որևից է մի վայր, առաքվում, գնում է, ծնում է, սնում է, մեծացնում է եկեղեցիային նում, ամեն։ Եվ ունի իր մեջ գրեթե բոլոր պարգևները, բայց եականը սա չի, մի տեսեք, ես առաքյալի հովի վարդապետի մարգարեի գործի իշնա, սուրբերին կատարելության համար, սուրբերին, ով սուրբ է, էլ ավելի պտի սրբացնի հովիվ, ամեն։ Եթե կանգն առավ սրբության գործ ընթացը, պխծությունն է մեջը մտնելու, պարզ է։ Ուրեմն սուրբերին էլ ավելի կատարյալ սուրբ դարձնելու համար, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմնի շինության համար, Քրիստոսի մարմինը եկեղեցին է, իսկ Քրիստոսի մարմինը շինվում է, երբ սրբերը շատանում են, երբ Իսուս Քրիստոսով սրբվածները, նոր ծնվածները հինը հանում ապաշխարում են, օր-օրի կրակներով անցնում են, սրբեր են դառնում, և յուրաքանչյուր սուրբ գնում է միակն եկեղեցի է հիմնում, յուրաքանչյուր սուրբ գնում է 10 հոգու փարախաբերում բարի սամարյացու նման, ամեն։ Այս սամարյացի կնոջ դրվագը, բարի սամարյացու դրվագը, վիավոր կիսամեր մարդուն վկայում է, գալիս է փարախ բժշկում է կյանքը ստանում, և հոտ աճում բազմանում է, և նրա քանքարը չի մնում թաքնված, հապա պտուղ բերած,
Երկրներն ասում ապրես, բարի հավատարիմ ծառա, որ քչի մեջ հավատարիմ մնացիր, շատի վրա եմ կարգելու։ Այսա եկեղեցու շինությունը։ Պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմնի եկեղեցու շինության համար, մինչև ուշադիր քույրեր, եղբայրներ, մինչև ամենքս էլ հասնենք, ամենքդ հասնելու տեղ ունեք, ամենքդ ծնվելու, աճելու, մեծանալու, չափահաս դառնալու տեղ ունեք, ամենքդ Քրիստոսը իր մեջ կրելու տեղ ունեք, ամենքդ վեմ դառնալու տեղ ունեք, եթե ճիշտ ծնվեք, ճիշտ ծնվեք, ճիշտ հոգեբարձուներից դաստիարակվեք, ամեն։ Մինչև ամենքս էլ հասնենք հավատքին ու Աստծոյ որդու ճանաչելու միաբանությանը, կատարյալ մարդ լինելու, Քրիստոսի նման ասախի չափն ունենալու, որպեսզի ալասկե հետո չլը, տղա չլակ, սմը ժամանակին նայելով քույրեր, եղբայրներ, չիշեշտումով, դուք պիտի ուսուցիչներ լինեիք ու շատերին էս սովորածը փոխանցեիք, բայց տակավին կաթի եք կարոտում, ես ասելու փառասեր եք, այդ կատնակերներ, երբ պտի դադրեք կոթուլ տելուց, ամոթ այդ, 10 տարեկանս լը պամպրս ես կրում, հոքևոր, 10 տարեկանս լը բաբա իրս կատիկն է բուզում, վայ ուզա, տաղ չես ամաչում, գնա բորշը կենդը ծուկ կո, չէ, ես կատիկն եմ ուզում, որտև դու ենա լիլիպուտի նման ես, դեբիլ ես մնացել, հոքևոր դեբիլ, տերաս, տարիքդ կացելա, մարմինդ ու զարգացումդ մնացելա, դուք հոգևոր անմիտներ եք, հոգևոր լիլիպուտներ, խայտառակությունը նոյում եմ, որոշ բաներ մեծի է, բայց ասակը, սեղանի տակով պնգալեն կվազի, կհապսի, թացիկներով չոչ կանի, չէ, շատերը չոչ են ասում, բայց է դիպտի լեր բասկետբոլ խաղար, կամ բասկետբոլի տրիներ դառնար, հոգևոր, որպեսի ալասկե հետո տղա չլակ, երերած ու վարդապետության ամեն հովերեն աստի անդի տարուբերված մարդոց խապեությունովը, որոնք խորամանկությամբ կխապեն մոլորեսնելու, հապա սիրով ճշմարտությամբ, ճշմարտությանը հետևելով ամեն բան անով աճեցնենք, որ գլուխն է, այսինքն Քրիստոս, ամեն։ Ժամանակին նայելով դու ուսուցիչ պիտի լայիր, ուրաքու անելիքը, ուրաքո կատարած գործերը, քանի օգի ես ծնեսն է ու փարախ բերը, քանի օգու ես վկա է ու խառնը տիրոջ գնդին, էլ քննիք ես, գոնե մի օգի կա կյանքիդ մեջ, 10 օգի կա, լավ ես, իրանելի ես, բայց եթե 10-ից հետո պտուղը չի լե, շատ պտուղ, առատ պտուղ, ուրեմն մեռել ես դու, կամ հիվանդ ես, կամ էլ մեռնելու մոտ ես, եղավ, եթե քո ծառը էլ հաջորդ տարին պտուղ չի բերել, պարզա։ Հիմա տեսեք, Պետրոս առաքյալը շատ պարզ ամեն ինչը բացատրում է մեզի, որ եթե մեր կյանքը, մեր վարքագիծը փոխված լինի, եթե մենք ապրենք ինչպես Քրիստոսն է ապրել, Քրիստոսի յուրաքանչյուր քարոզից մարդիկ են դարձ եկել, Պողոսի յուրաքանչյուր խոսքից հետո գոնե մեկ հոգի խառնվել է խմբին, կարող է 10 տեղ խոսես, 5 տեղից պտուղ բերես, ամեն, կարող քո ազգի մեջ խոսես, հիմի պտուղ չտա, բայց որոշ ժամանակից հետո այդ ծալելը պտի տեսնես, ամեն, կաքո ընկերների մեջ խոսես, այդ օրը դարձի չգան, բայց մտածողները լան, գիրք ուզենը սկսեն կարդալ, ամեն, սա էլ է պտուղ, սա էլ է փոփոխություն, բայց քո քարոզածը տենց էլ մնում է օդի մեջ, լսում են, դնդում է ու գնում է մի կողմ, ինչի համար, որտև քարոզածը ականջից սիրտ չի տանում տիրոջ օգին, որտև դու մեղք ունես ու այդ մեղքի պատճառով Տերը հեռու է քեզանից, քարոզում ես, դառնում ես ճանապարհի եզերքին ընկած սերմերի նման, թռչունները գալիս գողանում, գնում են, եւ ինչ ա կատարում, ոչ թե դու ցանկ ես անում, հապա դևերի թռչուններին ես կերակրում, ամեն, նրանց ես կեր տալում, ոչ թե օգնես սերմը ցանում,
Եվ Տերը չի աճեցնում, որտեղ Տերը քո հետ չի որորդության անձրև գա, այդ սերմը ծլի ու էլ ծիտը չկարա հողից պոկի տանի, ամեն։ Որտեղ քո մեջ մեղ կա, ով Իզրայել քո մեջ նզով կա, քանի այդ նզովված բանը քո միջից չեռանա, օրդություն չես ստանա։ Մի նզովված բան տունդ մի տար, որ քո տունը նզովքով չլսնես։ Սնեմ տեսնում ես երեխիդ անբարոյական բաներա տենում, անբարոյա հագնում ու չես անդիմանում։ Ուրեմն դու սիրում ես, հնար լինի դու էլ այդպես անբարո կհագնես։ Եղավ, եթե դու տենում ես տիրոջ նախանձը քեզ չի կրծում, տիրոջ հոգին քեզ չի անդիմանում, դուրդ գալիս է ուրեմն։ Տղիդ ամոթալիդ բացած տեղերը, աղջկած լասինաներն ու տրիկոները, քո դուրը գալիս է։ Երբեք քեզ ցույց չտաս, թե դու նախանձը խնդիր քույրիկ ես։ Ու էդ աղջիկը կամ տղետ ով է, որ մինչև չափաս դառնալը քեզ չի ենթարկվում։ Սրտիդ մտքի տեղը նենքան բաներով է երեխին կապված հորից ու մորից։ Հիմա տեսեք, Առաջի Պետրոս 1:13-19, ձեր մտքերը գոտե պնտեցեք, արթուն կեցած կատարելապես ուսացեք այն շնորհքին, որ ձեզի պիտի տրվի Հիսուս Քրիստոսի հայտնվելու ատենը, հնազան զավակների պես, ոչ թե ձեր տգիտության են անգրագիտության ատենվան ցանկություններով վարվելով, որ տխմար տխմար արել են, չենք էլ հասկացել, ամեն։ Հապա, ասի ապաշխարելուց հետո, հապա ձեզ կանչող Սուրբին պես, մեզի կանչող Սուրբն ով է, Հիսուս Քրիստոսը, Հիսուսին նայենք, ոչ թե հարևանի հարսին, ոչ թե հարևանի փեսային, թե ինչ հակ է, ինչ անում մենք անենք, Հիսուսին նայենք, մեր ավատքի առաքյալին ու կատարողին, որ իր առջև եղած ուրախության համար խաչը ազնարավամոտ նարամարեց և Աստծո աթոռի աջ կողմը նստավ, ամեն։ Գրված ա մարդուն նայի, գրված ա աշխարհին նայի, բա սիրելի ովիվ, ինչու ես դու աշխարհից օրինակ բերում, թե ինչ ա հագնում և ինչ անում։ Աշխարհը լավ բան չի հագնի, աշխարհը պիտի հագնի անբարո, եկեղեցին պիտի հագնի բարոյական, աշխարհը պիտի խոսի անբարո, եկեղեցին պիտի խոսի կիրթ, սուրբգրային և բարոյական, աշխարհը լկլի այլասերված կրքերով լի պիտի լինի, եկեղեցի սուրբ գործերով լի պիտի լինի, ամեն։ Որտև հոգին մարմնին է հակառակ, մարմինը հոգուն, հոգին սուրբ հոգուն է աճեցնում, մարմինը դևերին, աշխարհը մարմնի կրքոտ ցանկություններին է հագուրտ տալիս, եկեղեցին սուրբ եկեղեցին, հոգու սուրբ կրքերին, ամեն։ Ինչը որ հաճելի է սուրբ հոգուն, ատիկական, հապա ձեզ կանչող Սուրբի պես դուք էլ սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ, բոլոր։ Վասնզի գրված է, սուրբ եղեք, քանզի ես սուրբ եմ։ Եթե դա անհնարին բան լիներ, չէր ասի տարբեր տեղ է։ Մատթեոսին 48-ն ասում է, ձեր երթային որպես կատարյալ եղեք։ Առաջի Կորինթացի 11:1 մարդասպան հրեշ Պողոսը հայտարարում է, Պետրոսն է, Պողոսն է, նմանվեք ինձի, ինչպես մեղավորների գլուխը արդեն նմանվավ Քրիստոսին։ Սա ուրեմն հուսալի խոսքա, սա կատարված ու կատարվող խոսքա, սա հնարավոր խոսքա, կամ Առաջի Թեսալոնիկեցի 5:23, ձեր հոգին շունչը մարմին ամբիծո անարատ կպահե մինչև Տերոջ գալուստը։ Առաջի Հովանու 2:6 ինչ ասում, ան որ կսի անոր մեջ կբնակվի, այնպես պետի քայլ է, խոս է ու գործ է, ինչպես Քրիստոսը։ Եթե լույսի մեջ բնակվենք, դա էլ 1:7 ա գրված Առաջի Հովանու, ինչպես Անիկա հենց հիմա լույսի մեջ է, այն ատեն անոր որդու Հիսուս Քրիստոսի այրունը մեզ ամեն մեղք է կսրբե, ամեն։ Սա Սուրբ գրքից է մեզ ընթերցում, ինձ չեմ օրինե։ Հիմա տեսեք, Պետրոս եթե սա ասում ա, նաև մեզի ցույց ա տալիս, ոնց ասենք դրան։ Երկրորդ Պետրոս Առաջի գլուխ 3:10, շատ եմ խոսել,
Տեսեք, դրանից վերև խոսվում է աստվածային բնություն հագնելու մասին։ Բայց ինչից ասում փախնենք աշխարհի բերածապականություններից ու պղծություններից փախչելով։ Ուր փախչելով, գրքին ասում, եւ աստված կմոտիկանա մեզ, եւ սատանան իր կրքերով կհեռանա մեզանից։ Եվ մենք Քրիստոսը կհագնենք այդ հոգևոր ու աստիճաններով բարձանալով։ Հիմա կընթերցեմը դու քննի, դու որ աստիճանի վրա, շատ եմ խոսել սրբության լեռը ելնող ուտ աստիճանների մասին։ Եմ միշտ կուզեմ վերիշել ամեն շաբաթ Երանի սրա մասին խոսվի, որ յուրաքանչյուր լսող հասկանա ինքը որ աստիճանի վրա է, անցած ամիս կամ անցած տարի հավատքի աստիճանի վրա է, հտենցել է դոփում, չեկուցել է գլդորվեց ածը, արդեն էլ չի հավատում, թե հավատալով եկի ասե ամբերության աստիճանի, կրքերն արդեն ողջակ է զանում։ Հարց դուք է, սիրելի հոգի, պատգամը մենակ լսելով չի, լսելով ապրի, ու քեզ քննի, գիրքը մի կարդա լոկ կարդալու համար, գիրքը լվացման և քննման միջոց է։ Դու ինչում ես ուղիղ և ինչում ես աղտոտ, ամեն։ Անցած ամիս կամ անցած երամսյակը մեկ, որ դու գիրքը պրզնես, բայց մարդը կարող 5 տարի մեկ գիրքը պրզնի կամ չպրզնի էլ 10 տարում, դա է սխալը։ Լուրջ մարդը ամեն տարին մեկ, լուրջ հոգևոր է, կամ տարի կեսը մեկ պետք է աստի ամեն, իսկ խորը հոգևոր մարդը ամեն օր շփվում է այդ բաների հետ, այդ եկեղեցու մեջ։ Ես ասում եմ, անատ քրիստոնյան գոնե տարին մեկ կամ տարի կեսը մեկ պետք է սուրբ գիրքն ավարտի, ամեն, ով միջահասակը, ամեն, որպիսի հասկանա անցած ամսվա կամ անցած տարվա թերությունը այսօր պլյուսա թե մինուս։ Բարի բաները իր մոտ շատանում են պարգևները, բնավորության գծերը ու վատը հեռանում է, թե հակառակն է, վատն է շատանում, լավն է մարը, ու ես ես պետք է անալիզ անեք։ Հիմա քննեք ձեզի, առաջի Պետրոս, երկրորդ Պետրոս, առաջի գլուխ, 3-10, ու ձեզի որոշեք, ինչպես իր աստվածային զորության և կյանքի ու աստվածպաշտությանը վերաբերյալ բոլոր բաները մեզի տվավ անոր գիտությունովը, բոլորը տվել ամնումը մեր սեփականությունը դարձնել։ Հիմա տեսեք, ես ձեր պտի ղերտացիները սրբենում, սրբացնեն հոտին, ամեն։ Նախ իրանք պտի ես աստիճաններով աստիճանակարգության ամենավերևը նստած լինեն, որ ես աստիճաններով բարձացողներին ձեր կցեն ու մեկնեն, ամեն։ Տեսնե նով աճապարում է, որ ելնի օգնեն խրատով, խորուրդով և ամեն ինչ, պարզա, որ մեզ փառքով և առաքինությունով հրավիրեց, ուշադիր ինչի մար հրավիրե, ուր հրավիրե, որոնց մով այդ ճանապարհը ձեզի ցույց տալով, ամենամեծ ու պատվական խոստումները տրված են մեզի, կարա ստանաս էտի, Հիսուսի նման սուրբ լինես, ամեն, որպեսի ասոս մով աստվածային բնությանը հաղորդակցինք, ինչին աստվածային բնություն ունենանք, աստվածային բնություն հակնենք, հինը հանենք, Եփեսացի 4-ը մատ ու նորը հակնենք, աստվածային բնությանը հաղորդակցինք, աշխարհի ցանկություններեն հարաճ եկած ապականություն են փախչելով։ Հակոբոսն էլ ասում է, փախեք սատանայից և կհակնեք Քրիստոսին։ Սատանայից փախտողը հանդիպում է Քրիստոսին, Քրիստոսից փախտողը թռնում է սատանայի գիրկը, սս օդից քե գրկում է։ Հիմի որոշա, ինչից ես փախնում, մեղքից դեպի Քրիստոս, թե գրքից սրբությունից դեպի սատանայի գիրկը։ Շատերը կասեն դեպի սատանի գիրկը, վայք է ուրեմն, փախչեք սատանայից և Քրիստոս կմոտիկանա ու կգրկի ձեզ, մոտիկացեք ասուն և նա կմոտիկանա ձեզ, շնացողներ, աշխարհը սիրող, դզվող, պրտվող, ձեր օմոթալի տեղերը բացող քուրերի եղբայրներ,
Աշխարհը սիրում եք, թշնամի եք ասում, դու հավատքի հետ, Աստծո հավատքի հետ կապ չունեցող մարդ եք, հլը մի բան էլ ավելացնեմ, վնասակար ու չարագործ, գայթակղություն, որ շատ շատերը ձեր վարքը տեսնեն գայթակղվեն, Աստծո անունը չէ իշ։ Եվ այս բանի համար բոլոր ջանքերնի դրած ձեր հավատքի վրա առաքինություն ավելցուցեք, Սողոսում, փոա, ես նենց հավատք ունեմ, սկի դու չունես, լավ, հավատք ունես, դե մի հավատքից հետո գործա պահանջում, Հակոբոս նսում է հավատն առած գործերի, մեռածա ինչպես մարմինը առանց օգու, ամեն, հլը տենանք գործել ունես, թե քո հավատքը դիվային կրքերով աշաղախված, հավատում ես, բայց շնանում ես, հավատում ես, բայց գողանում ես, հավատում ես, բայց հայոյում ես, անիծում ես, հավատում ես, բայց մարդը այնքան կծեծես կմեռնի, հավատում ես, բայց ինչ ասես բերանիցը թափում ես, եթե քո հավատքը քո լեզուն չի սանձե, քո հավատքը քո կրքերը չեն մոխրացրե, քո հավատքը քո բնավորության գծերը Ադամին չի թաղե ու Քրիստոս ձևավորե, քո հավատքը մեռած հավատքային չունեն նաև դևերը, դևերն էլ կհավատան ու կսարսափեն, բայց ինչ օգուտ, որ իրա հետ գործ չկա, ինչ օգուտ, որ այդ հավատքը թերի ա, չի աճե, որ քեզ փոխի, Հովանու ավետարան 3-րդ գլուխ 36-ն ասում է, որ հավատա արդեն հավիտենական կյանքն ունի, բայց դրա շարունակության մեջ ինձ 36 խոսքի մնացած, ասում է, հավատալուց հետո որ չնազանդվի, նա փրկություն չի տեսնի, Աստծո բարկությունը պետք է լափի իրեն, ամեն, այդ նույն հավատացողին ասում, Հիսուսը նույն հավատացողներին ասավ, դու գեհենի զավակ եք սատանայի որդի, Հովանու ուտու, որտեղ ձեր հոր բաղձանքը կուզեք ընել, նրանք հավատում էին Հիսուս հետևից վազում էին, բայց գալիս էին հակառակվելու, գալիս էին շայի համար, գալիս էին որովայնի և կերակուրի համար, ամեն, ուրեմն իմի տեսեք, ձեր հավատքին պտի հետևի ես աստիճանակարգությունը, մինչև հաստես սիրո աստիճանին ու երորդ, առաջինը հավատք, հավատքի վրա առաքինություն, առաքինի հագուստ, առաքինի մտածել, առաքինի խոսել, առաքինի նայել, առաքինի գործեր ծրագրավորել, հիմանաս, որ այդ բոլորը անում ես ոչ թե մարդուն, ապա Տեր Հիսուսին, այս ես ծրագրավորակո գործերը, դու ռիշտ չես անի Տեր Հիսուսի հանդեպ չարիք ծրագրավորի, կարաս, չես կորա, եթե դու Աստծուն սիրում ես, սվա մարդուն չեք անում, ինձ եք անում, մարդուն չեք ատում, ինձ եք ատում, մարդուն չեք դատում, ինձ եք դատում, մարդուն չեք բամբասում, ինձ եք բամբասում, մարդուն չեք նայում, նենց ես խոլոր ես սենց աչքերդ ֆրֆրցնելով նայում չարություն ժայթկեցնում, չոր թույն լինի մեջդ բնակված, մարդուն չես անում, է, էն ամենատկարի նրիք, ինձ երիք, այսի, որ դու ասկնաս մտածելը, խոսելը, գործելը, ով մոյչիկ կա, կիսուրը տա, կեսրար տա, հալացող տա, երեխիտը սպանողնա, ներել, իշեք Թուրքիայի վկայություն են կնոջ, ներել և ազատ արձակել, սիրելի քույր, եթե քո երեխին ու այրին խոշտանգելով սպանեին, դու տես կասեի դատավորին, ներել և ազատ արձակել, որտև այդ քույրն հասկացել էր, եթե սպանեն դրան, ինքը մեռնում դժող կգնում, նրան գնացել են երկինք, եթե նրան մեղքի մեջ սպանեն, ինչպես Դավիթն էր ողբում, որդուս չսպանեք մեղքի մեջ, նա դրա համար էր սքում, թո ապա աշխարհին դուս դեն ինչ ելնում ալնի, ամեն, հիշատրը չեն հասկանում Դավիթի սուրքի աղբյուրը ինչն էր, ամեն, ուրեմն հավատքի վրա առաքինություն, իսկ առաքինության վրա ինչքան խոսանք, դրանից հետո երբ դու առաքինի ընտանիք ունես, առաքինի վարք, նոր դրանից հետո առաքինության վրա գիտություն, որ քարոզածդ գիտությունը փառք ու պատիվ բերի, որ չասեն մատ գնա կնգատ պեշերը փագնորը մի ինձ ասա, գնա մատ կնոջդ շոր հագցրա նոր իմ կնոջ մասին խոսա, ամեն, մատ աղջկատ պեշերը փակի նոր մեր աղջկանից խոսի, այ, եթե դու չունես այդ առաքինի վարդն ու ընտանիքը,
դու չես կարա քարոզիչ դառնաս։ Այդ դրա համար անբարոյական վարքագծի տեր մարդկանց են նշանակում քարոզիչ, որ հանգ, որ իրա կինը անբարոյ է ակնում, սիլիկոնած պրոշիկներ ունի, քսած թշիկներ, մի հատ բնական բան չկա վրեն, սաղ փոխած է, որպիսի նա չկարողանա այն անբնական բաներին դեմ եթա, որ չասա քուրջան ինչ ես պրոշներդ լցեք, ասա բկնիկը տնչա լցեք, քո քեզ դուրա գալում, իմ այրին էլա դուր գալում, կինը տնչա իրան բացել, լավ օր է, բքո կնիկն ընչա բացել, ահա, ուրեմն դնում են անբարո վարքագծի տեր մարդկանց, որ բարոյական քարոզներ չլսվի եկեղեցում, իսկ քավլից իսկ է Սուրբ Հոգինա դնում քարոզիչներին, Սուրբ Հոգինա պատրաստում, իր անունն էլ փառավորվի, Սուրբ Հոգու պատրաստածը բոլորը բարոյական սուրբ քարոզիչներ են, ամեն անբարո քարոզիչ ասա չի կարա քարոզի, չի կարա սկի մտնի, ուրեմն ավատքի վրա առաքինություն, առաքինության վրա գիտություն, երբ ասո խոսքի գիտությունը մտնում է, ինչ ա բերում, ժուշ կալացում, գիտության վրա ժուշ կալացում, ամեն չար կրքերի ողջակի զում, տեսեք ինչքան հետաքրքիր ա, ավատք, առաքինություն, գիտությունը մտավ, վառում ա կրքերը, շատ հետաքրքիր ա, գիտության վրա ժուշ կալություն, ժուշ կալության վրա արդեն համբերատարություն, եթե քո կրքերը խաշված են, դու արդեն ժուշկալ ես, կռիվ չկա քո մեջ, ամեն, իսկ հլը նայեք են ջայել երիտասարդ ժամանակ, միշտ կռիվը, միշտ պատրաստ են կռվել են, դիկ-դիկ ապրորներ եման, չէ, ուսս տալում ենք իրար, իսկ երբ արդեն մեծանում ես, հոգնում ես ամեն ինչից, դա իմ արդ ասում ես, ինչքան օխելք եմ էլ է, ինչու եմ կռվել, ինչու եմ իմ սիրո ժամերը ովիրել, է, բայց դե հիմա ես հասկանում, հին ժամանակ ես ասեր կրքերը երում են մեկ չտու, միշտ պատրաստ ես խաղաղություն զոհելու, ոչ թե խաղաղ մեռնելով Քրիստոսն ապրեսնելու, քո մեջ, ուրեմն ժուշկալություն, ժուշկալությունից հետո համբերություն, համբերությունից հետո նոր 6-րդ աստիճանը, Աստված պաշտություն, տեսեք ինչքան հեռու են շատերը Աստված պաշտությունից, հետո ասում են փրկված են, չէ քուրփա, բա ոնց, մենք դրախտի վիրի գլուխ են նստած, բայց անբարո հագուստի մեջ են, հավատքի աստիճանից էլ են գլդորված, չեն էլ հավատում, որ իրանք ցավերից կբուժվեն, սրանք հավատքի աստիճանից էլ են, ինչ է, մինուս անվերջություն, Աստված պաշտության վրա եղբայրասիրություն, որտեղ եղբորը սիրելն ավելի է շատ, քան թե թշնամուն, ամեն, որտեղ եղբայրը քեզ բարի քանում, ճիշտ է, իսկ թշնամին քո եսիկը խաչում, ամեն, թքում վրետ, անբարոյականի պիտակա կպցնում, այդ դրա համար եղբա, եթե դու եկեղեցու այն ամենավերջի տկարին չսիրես, դու դսին ինչ ես կարա սիրի, ամեն, որտեղ ավելի լավ ասոտան տկարը, քան թե դրսի զորավորը, ասոտան տկարը ինչքան էլ քեզ վիավորա, դրսի տված դոզան չի տա, չէ, մարմնավոր արազատի տվածը չի տա, հատոր համար եթե դու եկեղեցու մեջ մեկի հետ խնդիր ունես, քո կույր աչքերը չի բացվել, որ այդ քուրը չէ մեղավորը, հետո աղբերը չի, սատանան ա, ամեն, սատանան ա այդ քրոջ հետ ես տկարացրել կամ եղբորը, ան որ զորավորա թող տկարի տկարությունը վեր առնի ու իր համար աղոտ կանա, որտև նա հիվանդ ա, դևերի գերի, ամեն, այ աստոտան մեջ որպես պալիգոն, փորձադաշտ, պարապվում ես, քննվում ես, աչքերդ բացվում ա, նոր դու դուրս ես գալիս աստվածային սիրո համար, պայքարելով ներում և սիրում բոլորին, ամեն, սա ա իրականից հավատքի գագաթնակետ ու դրանից հետո ասում աստված պաշտու եղբայրասիրություն և եղբայրասիրությունից հետո աստվածային սուրբ սեր, Կորինթացի 10:3-ը կարդացեք ինչ է այդ սերը, սերը զիջում ա, սերը ներում ա, սերը չի բարկանում, սերը չի կրվում, ամեն բանի համբերում ա, ամեն բանի դիմանում ա, սերը հավետ չի մարում որևից է մեկի հանդեպ, ամեն, հատկապես հալածողի, ես ասում եմ գնա բարև դիտ մղին, չեմ տոլում, վերջ դու ոտում ես այդ մարդում, ասում եմ գնա բարին կոմեջի, չեմ ունի, ինչի կոմենա, այմար դու բարության աղբյուր ես, գնա ջուր դու, թո իրա թույնը մաքրվի պրծնենք, չեմ տոլի, դկտենաս, կմեռնեմ բաշեն,
Այո, դու արդեն մեռել ես, որ չես տալիս։ Եթե դու բարության ակն ու աղբյուրն ես կրում քո մեջ, չար մարդ կլինի, բարին կլինի, դու չես նայում մարդկանց գործերին, դու չես կարա դառը ջուր տաս, ամեն չկա։ Շատերը եկած են, դու լրիվ օնջու ես, օնջդված ես, հիմա զարմանում են քո վրեն։ Այս ով զարմանում է ին վրեն, ինքը կույտ եւ դիվար։ Զարմացի Քրիստոսի վրեն, որտեղ բարին ու բարերարը, ջուր տվողը Տերն է։ Եվ նաև զարմանում եմ քո հիմար մտածելակերպի վրա, որ չարբան վերագրել ես այդ անոթին։ Բախտոր ջուր տվողն է Տերն է։ Լավ ես քո ջուրը տուր, նրա գլխին կրակի կայծեր դիզի, այդ Դևի ավանակին դե Քրիստոսի ավանակը սարքա, զրալու տեղը թող քարոզի։ Ամեն կարատեի տեղը թող դևերի ջարդ քարոզի։ Բարզա այսիա, որ փակա մեր շատերի մեջ, հետո ասում ենք, ինչու են մարդիկ տրամադրված մեր դեմ, որտեղ դու չար ես, բարին քո եսի խաթեր ջուր ես տալում, չարին թույն։ Ուրեմն դու ոնց որ թույնի գործարան էլ ունես մոտդ, հա՞, կողը լավ անալիզանենք, լրիվ տեսնենք թույն ես դու, բարինակ եղս քո մոտ։ Այ քնի, կարող ա որոս սայթակում լինի չարանաս, թապ կարթի բերվես, թապ խաղաղվես, բայց եթե դու չարանում չես խաղաղվում, քո մոտ թունա քիմիկատների գործարան կա, բռնել ենք, ամեն։ Բայց դու թղթով թամասուքով լրիվ բարի խոսքի լիմոնադի գործարան իր ներկայաց, ըհը, ուրեմն օրհնվի ես քեզ խաչովը, որ գախին պոդվալային տեղերիդ գործարանը լույսի անեց, ամեն, որ դու անունով լիմոնադ ես տալիս, բայց տակից շատերին թույն ես տալիս։ Դե արի ապաշխարի քույրս և եղբայրս, հիմա թե ինչ ասում, քանի որ այս բաները ձեր վրա կգտնվին ու կաճին, պարապամպտուխ չեն անի ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ճանաչելուն մեջ, բայց որոնքով որ այս բաները չկան, այս աստիճանակարգությունը չի քննում որի վրա է, անի կա կույր է ու կարճատես ու մորցել իր առաջվան մեղքերեն մաքրվիլը, ամեն։ Հիմի ասոս ժողովուրդ, այս քարոզները կարող ա օրական դուք 100 անգամ լսեք, 100 չէ 10 անգամ լսեք, բայց թող սա ձեզի օգուտ տա, կաղնեն կաղոտքին, ձեր դու մի ասեսի Կարենի, Մարայնի, Արմանի, Մարայն էլ Մարենայի մարա, ձերը մարա յուրաքանչյուրը լսեք ձեր անձի շինության համար, յուրաքանչյուրիս համար, ես իմ քարոզը իմ բերանից խոսված քարոզը լսում եմ և շտկվում եմ, այս քարոզ ես դնում եմ, նորից լսում եմ, որտեվ քարոզի ժամանակ ես չգիտեմ ինչ եմ տալիս ձեզ, տալու ժամանակ զգում եմ, բայց չի մնում մեջս, երբ դնում նորից լսում եմ, այդի ա մնում իմ մեջ, ամեն։ Բերեք աղոտ կանենք, և սիրելի քույրերս, եղբայրներս, ձեր բոլոր ղեվտացիներին ու քահանաներին պարտադրեք, որ ձեզի սուրբ ջուր տան, պարտադրեք, որ անարատը տան, պահանջեք, խեղտեք, ասեք հերիքա մեզի թույն տաս, հերիքա մարդուց պատմես, ամեն։ Մեզի Քրիստոսից և Քրիստոսի գործից պատմա, թե ոնց Ադամից ազատվենք և բոլորին սիրենք, ոնց, մեզի հետի տուր, ուրիշ բամպե չի, ամեն, մեզի Քրիստոսը տուր, ոչ թե բամբասան, մեզի Քրիստոս կյանքը տուր, ոչ թե կրոն, ամեն։ Քրիստոս, որ իմ մեզ ձևավորվավ, ամեն ինչ են ինձ կտա, ամեն։ Հիմի սիրելի քույրեր, եղբայրներ, գնացեք էին եկեղեցիները, որտեղ սպասավորները օրորի սրբանում են, օրորի միայն անարատ ջուր են տալիս, օրորի վարդապետություն են դնում ձեր մեջ ու վարդապետն են ծնում ու սնում ձեր մեջ, ամեն։ Հետ վարդապետն է ինձ բացեց գաղտնիքները, ես մարդ մեջ չեմ սովորե, ես եթե մարդուց սորվար կմորանաս, իս եթե վարդապետը ծնվավ մեծացավ քո մեջ, մորանալ չի լինի, ամեն։ Եմ որ ասում այտանունը ջնջել չի լինի, ինչքան ջնջեն կծլի, կբացվի, կերևնա։
կողնեն կաղոտքի եւ 10 սուրբ հեղտացիները եւ սուրբ եկեղեցիները աղոթենք, որ շատանան երկրի վրա եւ շատ խոսեն Աստվածային այս սուրբ կյանքի մասին եւ այդ կյանքերը շատ ծնեն ու մեծացնեն, ամեն։ Խոսելը ուրիշ բան է, ծննդական ցավ քաշելով քո կյանքը փոխանցես այդ անձին, սա չարչարանքի գինն է, ամեն։ Քարոզը ուրիշ բան է, քարոզածը ապրեսնելը ուրիշ բան։ Իսկ եթե դու էդի չես ապրում, երբեք չես կարա քարոզն անգիրոնես, փոխանցես եւ ապրեսնես մարդկաս մեջ։ Քարոզածը դու պետք է ապրած լինես եւ դրա 50%-ը քարոզես։ Կաղնեն կաղոտքի։ Փառք քեզ սքանչելի հայր, փառք քեզ գովելի Տեր, փառք քեզ երկինք ու երկիր արարող ամենակարողը զոր իմ Տերս, անունըդ փառավորվի, անունըդ մեծ արևի, անունըդ պաշտվի, ով մեծն զոր Տեր այս Աստվածային կյանքի եւ Աստված պաշտության համար։ Շնորհակալ ենք քեզանից, որ այս իմաստությունն ու հանճարը տվել ես մեզ, որտեղ որ մի միջի կյանք այնքան աճի, այնքան մեծանա եւ պտղաբեր դառնա, որ շատ շատերը տեսնեն, փարախդ գան, հոգու եւ մարմնի բժշկություն գտնեն, իրենք էլ ծնվեն, մեծանան, հին մարդից ազատագրվեն եւ նորը թագավորի եւ կառավարի նրաս կյանքը։ Սա է Տեր Աստվածս քո կյանքի նպատակը, որ դու շնորել ես մեզ քո Աստվածային կյանքը, որ աճի մեծանա հին մարդուն խաչի եւ նոր մարդը ձևավորվի եւ նոր մարդը քայլի, խոսի ու գործի ու շատերին փարախը դբերի։ Փառք ես կանչելի Հայր, այցելե բոլոր եկեղեցիները Տեր, թող Եզեկիայի օրինակին հետևեն, հավաքվեն ղեվտացիներով, սրբանան, աշխարհից դուրս գան, սիրեն քո օրենքները, որտեղ քո օրենքները սիրողներին շատ խաղաղություն կա եւ անոնց գայթակղություն ու չարիք չկա։ Փառք հավիտելության հորը, որդու Իսուսի անունով, ամեն։